Չնայած տեղումների առատությանը տաք գարնանշունչը զգալի կլինի, ապրիլի 2-ից 6-ը հանրապետության շրջանների զգալի մասում կանխատեսվում է կարճատև անձրև, ամպրոպ, իսկ առանձին վայրերում նաև կարկուտ։ Քամին հարավարևմտյանը 3-ից 8 մետր վարկյան արագությամբ, ամպրոպի ժամանակ քամու ուժգնացումը կարող է հասնել մինչև 20 մետր վարկյանի։ Օդի ջերմաստիճանը մայիսի 2-ից 3-ային ժամերին կնվազի 2-ից 4 աստիճանով, այնուհետև նույնքանով կբարձրանա։ Այժմ ծանոթանանք մայիսի 2-ին մարզերում սպասվող եղանակին։ Եվ այսպես Շիրակում գիշերային ժամերին սպասվում է 2-ից 6 ցերեկը 9-ից 14 աստիճան տաքություն։ Կոտակի լեռներում գիշերը դարձյալ 2-ից 6 ցերեկը 9-ից 14։ Կոտակի նախալեռներում գիշերը սպասվում է 6-ից 8 ցերեկը 14-ից 16 աստիճան։ Գեղարքունիքում գիշերը սպասվում է 2-ից 6 ցերեկը 9-ից 14 աստիճան։ Լոռիում ջերմաստիճանը նույնպես դրական է, գիշերը 3-ից 8 ցերեկը 13-ից 18։ Տավուշում գիշերը սպասվում է 7-ից 11, ցերեկը 16-ից 20 աստիճան։ Արագածոտնի լեռներում գիշերը սպասվում է 2-ից 6, ցերեկը 9-ից 14 աստիճան։ Արագածոտնի նախալեռներում գիշերը սպասվում է 7-ից 11, ցերեկը 17-ից 20 աստիճան։ Արարատում գիշերային ժամերին սպասվում է 8-ից 12, ցերեկը 17-ից 20 աստիճան։ Արմավիրում գիշերը նույնպես 8-ից 12, ցերեկը 17-ից 20 աստիճան։ Վայոցձորի լեռներում գիշերը սպասվում է 2-ից 6, ցերեկը 9-ից 14։ Վայոցձորի նախալեռներում գիշերը 8-ից 12, ցերեկը 17-ից 20 աստիճան տաքություն։ Սյունիքի հովիտներում գիշերը 10-ից 15, ցերեկը 20-ից 25։ Սյունիքի նախալեռներում գիշերը 6-ից 11, ցերեկը 12-ից 17 աստիճան տաքություն։ Արցախում վաղը սպասվում է անձրև եւ ամպրոպ, գիշերը 7-ից 15, ցերեկը 13-ից 25 աստիճան տաքություն։ Արևածագը Ստեփանակերտում մայիսի 2-ին կդիպի 5:52, արևամուտը 19:49 րոպեին, ցերեկվատևողությունը 13:57 րոպե։ Մայրաքաղաքում վաղը սպասվում է կարճատև անձրև եւ ամպրոպ, ամպրոպի ժամանակ քամու ուժգնացումը կարող է հասնել 15-ից 17 մետր վարկյանի, գիշերը սպասվում է 9-ից 11, ցերեկը 17-ից 19 աստիճան տաքություն։ Օդի հարաբերական խոնավությունը մոտ 60%, արևածագը Երևանում մայիսի 2-ին կդիտվի ժամը 6-ին, արևամուտը 19:58 րոպեին, ցերեկվատևողությունը 13:58 րոպե։ Եղանակը փոխել հնարավոր չէ, բայց կարելի է դրա մասին նախապես տեղեկացված լինել։ Այսօր այսքանը, տաղավարում Ալիս Մելիքսեթյանը, մաղթում եմ խաղաղ երեկո։